Արո, լայվ ես, լայվ ես։ Կարող եմ։ Այո, ձեր գնահատմամբ ինչ է տեղի ունենում Էջմիածնի դատարանում։ Այս պահին մեր ազգային ամոթն է տեղի ունենում։ Տալիս ես միկրոֆոն։ Ես շատ խնդրում եմ, որպեսզի մեր համաքաղաքացիները հետևյալ նախադասությունը փորձեն գիտակցել։ Վեհափառ հայրապետին Հայաստանի դատարանը փորձում է դատել մեր առաքելական եկեղեցու կաթողիկոսը դատարանում է։ Էլ ինչ կա տեղ մեկնաբանելու։ Նման բան պատմությունից գիտեք։ Նման բան եղել է մի անգամ, խեղդամահ են արել կաթողիկոսին սովետական իշխանությունների ժամանակ։ Փաշինյանը դրան է պատրաստվում։ Ես անդադար դա եմ ասում, մի անգամ էլ եմ դա ասելու։ Այստեղ արդեն քաղաքականություն չկա։ Այստեղ ազգային արժեքներ են, ազգային ինքնությունն է։ Ես վստահ եմ, որ չկա աշխարհում գոնե մի հայ, որը հաշտ է այն մտքի հետ, որ վեհափառ հայրապետին դատարան են հրավիրել։ Ու վստահ եմ, որ դա այս կամ այն կերպ կդրսևորվի։ Թույլ տվեցիք ներս մտնել, տեղյակ եք դու ով, դուք ով միջնորդեց, որպեսզի փակ դատավարություն իրականացվի։ Չէ, ես տեղյակ չեմ ինչի համար է փակ դատավարություն իրականացվել, պետք է սպասենք դուրս գան փաստաբանները ասեն։ Մամեդյանյան, ուր է տանելու այսպես կոչված այս հակաեկեղեցական արշավը, որը իշխանություններն իրականացնում։ Իշխանությունը, այսպես կոչված իշխանությունը հույս ունի քանդել հայ առաքելական Սուրբ Եկեղեցին, բայց հայ առաքելական եկեղեցին դիմացել է շատ ավելի մեծ ասպատակումների, քան մի խումբ նիկոլականները, մի խումբ մարգինալները։ Ինչու համար է սա արվում։ Որովհետև եկեղեցին միշտ եղել է մեր պաշտպանական վերջին խրամատը, մեր ինքնության պահպանման վերջին խրամատը, նույնիսկ երբ պետականություն չի եղել։ Ու հիմա էլ բավական զուգահեռներ կան, իշխանությունները չեն պաշտպանում եւ չեն ներկայացնում Հայաստանի Հանրապետության շահերը ու ուզում են վերացնել այն ինստիտուտը, որը կպաշտպաներ եւ կզբաղվեր մեր շահերի առաջմղմամբ, այդ թվում նաեւ Շվեյցարիայում, ինչպես պայքարելով, այլ տարբերակ չկա։ Բոլոր օրենքով չարգելված միջոցներով անհրաժեշտ է պայքարել ու կապ չունի իրանք հիմա ինչ որ փոքր հաջողություն են գրանցել, ինչ որ ազգային ժողով են ձևավորվել, դա կարևոր չի։ Կարևորը այն է, որ հանկարծ որևէ մեկի մտքով չանցնի հիասթափվել պայքարից։ Հստակ մեխանիզմը իմ ընկալմամբ սա առանց փողոցային պայքարի գնացողը չի։ Ուստի յուրաքանչյուր մարդ, ով որ Հայաստանում զբաղվում է քաղաքականությամբ, հասարակական գործունեությամբ եւ դեմ է Փաշինյանին, պտի ուղեղում պատկերացնի, որ վաղ թե ուշ իրենց ճամփելու ենք փողոցային պայքարով։ Ենթադրեմ, որ այս հավաքը, այս ըմբոստությունը դուք մտադիր եք գեներացնել ավելի լայն, ավելի ընդգրկուն փողոցային Ես, եթե թույլ տաք, ձեր հարցը մի փոքր վերաձևակերպեմ։ Այստեղ գեներացնելու բան չկա։ Ես վստահ եմ, որ հայերի մեծամասնությունը, ինչպես արդեն ասացի, հաշտ չի այս իրավիճակի հետ։ Մի մարդը դա արտահայտում է այսպես այստեղ լինելով, մյուս մասը Facebook-յան գրառմամբ, որի համար իրեն փորձում են Փաշինյանի իրավապահները դատեն, մյուս մասը մրցկում, մյուս մասը խոհանոցում զրույցի ժամանակ։ Բայց ես վստահ եմ, որ գալու է մի պահ, երբ որ Փաշինյանը համը հանելու է վերջնականապես ու դրա պատասխանը ստանալու է։ Իսկ օգտագործելու կամ այս առիթը եւ այլն եւ այլն ձևակերպումները իմ համար անընդունելի են։ Պարոն Մամիջյան, թույլ տվեք եւս մի հարց։ Հայաստանի Հանրապետությունում ո՞րն է այն ատյանը, որտեղ վիճարկվում է խախտված իրավունքը։ Ներողություն եմ խնդրում, դուք հավանաբար փորձում եք եկեղեցու ներպետական, ներեկեղեցական հարաբերությունները տեղափոխել աշխատանքային օրենսգիրք, դա իմ համար անընդունելի է։ Սահմանադրության դրույթ է, որ եկեղեցին պետությունից անջատ է։ Իսկ համեմատության համար ես կարող եմ ես ձեզ ճանաչում եմ։ Համեմատության համար կարող եմ ասել, եթե հանկարծ ձեր լրագրողներից մեկին աշխատանքից ազատեն, օրինակ նախագահ Սարգսյանին նախագահ Սարգսյան դիմելու կամ վեհափառ հայրապետին կաթողիկոսով դիմելու համար, դա նորմալ չի լինի, բացարձակ նորմալ չի լինի, եթե վարչապետ կոչեցյալը որոշի ասել, չէ, այդ մարդուն հետ կընդունեք աշխատանքի։ Չնայած Սիվիկի պարագայում, քանի որ ինքը ԿՊ-ի լրատվականն է, այդպես էլ պիտի լինի։ Բայց ըստ սահմանադրության մեր եկեղեցին անջատ է եւ պետությունը իրավունք չունի խառնվել եկեղեցու գործերին։ Այո, այդպես է սահմանադրությունը ավելի բարձր արժեքներ ունի։ Մի հարց էլի, երրորդ նախագահը եւ Սամվել Կարապետյանը հանդիպել են։ Դրա մասին անհրաժեշտ է հարցնել կամ Սամվել Կարապետյանին, կամ երրորդ նախագահին։ Ուղղակի նրա թիմակիցն եք, դրա համար եմ։ Ես չասացի, որ ես չգիտեմ, ես ասացի, որ դրա մասին պետք է հարցնել կամ նախագահին, կամ Սամվել Կարապետյանին։ Չեմ մեկնաբանում։ Պարոն Մամիջանյան, եկեղեցու եւ պետության անջատ լինելու վերաբերյալ թույլ տվեք եւս մեկ հարց։ 2020 թվականին կաթողիկոսը պահանջում էր Նիկոլ Փաշինյանի հրաժարականը 44-օրյա պատերազմից հետո եւ ոչ միայն նա։ Բաղրամյան պողոտայում մեծ հավաք էր մի քանի երկու տասնյակ քաղաքականությունների կողմից։ 2023 թվականին, երբ որ իմ գործընկերներից մեկը հարցրեց վեհափառ հայրապետին, դուք շարունակում եք պահանջել Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, նա ասաց, իմ պահանջը անժամանցելի է։ 24 թվականին ականատես եղանք սրբազան շարժման, որի քաղաքական ուժերի հետ հանդիպումներին, կարծեմ, նաև դուք էիք մասնակցում։ Եկեղեցու եւ պետության անջատ լինելու տրամաբանության դիտանկյունից, պարոն Մամիջանյան, չեք կարծում, որ եկեղեցին այս իմ թվարկած գործողություններով խախտել է սահմանադրական նորմը, լինելով անջատ? Ոչ, չեմ կարծում։ Նախ դուք բերեցիք մի քանի օրինակ, դրանցից առնվազն սրբազան պայքարի օրինակը տեղին չէր, որովհետև եկեղեցին որպես ինստիտուտ դրա մեջ ներգրավված չէր, դրանում ներգրավված էր իմ կողմից շատ հարգված քաղբանտարկյալ Բագրատ Սրբազանը, սա մեկ, դա տեղին չի։ Երկրորդ, եթե Հայաստանի ղեկավարը, Աստված մի արասցե եւս մեկ անգամ Փաշինյանից հետո, դավաճանի, անի ամեն ինչ դեմ Հայաստանի Հանրապետության եւ այն ժամանակ դեռ հայերով բնակեցված Արցախի Հանրապետության շահերին հակառակ, ես կարծում եմ, որ տրամաբանական է, որ վեհափառ հայրապետը պահանջի իր հրաժարականը։ Դա չի նշանակում, որ եկեղեցին խառնվում է քաղաքականությանը։ Դա նշանակում է, որ վեհափառ հայրապետը իր կարծիքն է հայտնում դավաճանի վերաբերյալ։ Դա բացարձակ չի նշանակում, որ եկեղեցին որպես ինստիտուտ, ձեր զարմանքին պատասխանեմ, խառնվում է քաղաքականության։ Եւ երբեք, երբեք, ընդգծում եմ, եկեղեցին որպես ինստիտուտ ներգրավված չի եղել քաղաքական գործընթացներում, այդպիսի բան չի եղել։ Իսկ հիմա պետությունը չէ, Փաշինյանը, որպես նոր-նոր ձևավորվող դիկտատոր, ինչպես եւ բոլոր դիկտատորները, փորձում է վերացնել երկրում առկա բոլոր ինստիտուտները, այդ թվում նաեւ եկեղեցին։ Դա իրեն չի հաջողվել։ Շնորհակալություն։ Հարգելի հետևորդներ, զրուցում էինք ՀՀԿ անդամ Հայկ Մամիջանյանի։